Երեք Թուրքիա մեկնած հայերին ծաղիկներով քաղցրավենիքով են դիմավորել Ստամբուլի օդանավակայանում։ Դրանից ժամեր անց Վարդնոցում վայրեջք է կատարել թուրքական Պեգասուսը։ Օդանավ նստելուց առաջ թուրք ուղևորներն ասել են՝ գնում են Աղքատ, փոքր երկիր Հայաստան։ What I think is that Armenia has no choice. Կարծում եմ Հայաստանն այլ ընտրանք չունի, պետք է սեղմի Թուրքիայի մեկնած ձեռքը, նույնիսկ եթե դա նրանց դուր չի գալիս, նույնիսկ եթե դա նվաստացուցիչ է նրանց համար. Եթե հայերը հարաբերության կարգավորում են ուզում ուրեմն ուզած-չուզած, պետք է բացեին օթային սահմանը։ Այսպես են թուրքերն արձագանքում 2.5 տարի անց Երևան, Ստամբուլ ուղիղ չվերթների վերականգնման են։ Ահա թե ինչու նրանք պետք է կարգավորեն հարաբերությունները և վերջնականապես բացեն սահմանը, և գուցե ապագայում ժամանակի ընթացքում հաշտեցում լինի։ Երեք Թուրքիայից Երևան են եկել նաև պոլսահայերը։ Հայաստանում մշտական չեն բնակվի, բայց ուրախ են, որ արդեն հաճախ կարող են գնալ գալ։ Պետք է մոռանանք ամեն ինչ, նստենք սեղանի շուրջ, խոսենք մեր պայմանների մասին, առանց ցեղասպանության հարցի, կենտրոնանանք այն ամենի վրա, ինչ հիմա ունենք։ Առաջին թռիչքով Ստամբուլ 65 մարդ է գնացել, 30-ը ժամանել Երևան, ասում են խիստ գործնական նպատակներով։ Էկոնոմիկայի նախարարն այսօր հայտարարել է, թե Հայաստանում թուրքերը միշտ էլ կապիտալ ձեռք բերել են։ Օրինակ ի՞նչ կապիտալի մասին է։ Անշարժ գույք օրինակ։ Ուրիշ։ Ուրիշ ընկերություններ եւ այլն։ Էկոնոմիկայի նախարարը ասում է, սաղեն լավ են ապրում, ի՞նչն ենք լավ ապրում։ Այո, շատ է երազում, որ միակ միկրոֆոն գարի մոտ։ Ապրուստից դժգոհելու համար չէ խոսափող փնտրել Հայաստան-Թուրքիա օթային բաց սահմանից չոգևորված այս կինը հարցնում է. Երևանում գիտեն, թե ինչ նպատակով են թուրքերը ուղություն բռնում դեպի մեր երկիր։ Միչեմ լրիվ չխաղաղվի մեր երկրի, մեր հարցը չլուծվի, ես չեմ բսամ թուրք ազգին։ Այդ գալ գնալը սխալ է, ինչի մանաս ինչ նպատակներով կգամ։ Վահան Քերոփյանին նաև հարցրել են Հայաստանը ծրագիր մշակում է, որ թուրք ներդրողները ռազմավարական նշանակության ինչ-որ բանի ձեռք չգցեն։ Ոչ, չի մշակում այս բանին։ Բայրակթարների հայրենիք գնալը մերժում է 18 տարեկան այս բիզնեսմենը։ Ատե հիմա հայ են գաղթել։ Շուտով բանակ կզորակոչվի։ Հիմա աղբեները ասենք ծառայության մեջ են, հաստատ թույլ չեմ տա ես, այդ Ստամբուլ հաստեմ Թուրքիա, Թուրքից ապրանք բերեմ իմ խանութում ծախեմ։ Ստամբուլ մեկնածներին չի մեղադրում Էրիկա, բայց իր համար պատվի հարց է, թուրքի կոշիկ հային չի ծախի։ Թուրքի կարածը հաստատ պապուս կարածից լավը չի կարան։ Թուրքն ով է, դառանաս դեմի շունը պտի լինի։ Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։